Համաձայն եք, որ եթե 2018-ին Նիկոլ Փաշինյանը չգար իշխանության, այսօր մենք Հայաստանի Հանրապետություն չէինք ունենա։ Չեմ կարող պատասխանել։ Ոչ, как раз հենց ինքն ա լրիվ այդ օրը գցել մեզ։ Քուր ջան, հիմա այնց են այդ բաները խառնել իրար, չես էլ հասկանում, որը որն ա, որը ես։ Դուք այդ անձամբ այդ մտքի հետ համաձայն եք։ Դե բաներ կա, որ լավը ճիշտ բաներ ա անում, բաներ կա, որ էսի։ Համաձայն չեմ։ Ոչ։ Միանշանակ, որ Հայաստանի Հանրապետությունը կախված չէր ինչ-որ մեկի անձից գալուց կամ չգալուց։ Ինձ թվում է հələ ճիշտ հակառակը կարել։ Չգիտեմ, բան։